Տիկին Գևորգյան, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների կանդրադառնանք եւ այսպես, այնքան բամբասեցիք բանակից, զորահանդես են անում, ասում է Նիկոլ Փաշինյանը, այսօր էլ փորձ ա եղել, ասենց ձեր հետևում ասենց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ա, բերում են իրան հրապարակ, հրապարակ է մտնում, հիմա հետ պահն ա էլի, խնդրեմ, զորահանդեսի հետ կապված ինչ ունեք ասելու։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Այո, առավոտյան տեսա համացանցում, ծիծաղս եկավ, նաև ասեմ, լացս եկավ, որ ունենք սենց չկայացած նախարար։ Ես միշտ ասել եմ, ինքը իրա լավ երազում է, անգամ չէր տեսնի, որ այս պաշտոնը կզբաղեցնի, եւ իրեն, այսպես ասած, մեքենայով մուտք կգործի մեր հրապարակ, եւ որտեղ իրեն բոլորը հավասար զգաստ կտան իրեն։ Համազգեստը փոխված է, մեր այդ օրկեստրի համազգեստը փոխված է, չգիտես ով ա իր այդ ուղեղը մտցրել, որ պետք է այս գույն լինի, առաջ շատ սիրուն, կանաչ գույնի, սպիտակ վերնաշապիկներով, որը մեր այդ, այո, սրա մասին է խոսքը։ Միշտ մեր այդ օրկեստրը միշտ եղել է կանաչ գույն, համազգեստ եղել է մեր կանաչ գույնը, այսինքն մեր էդի պարադնին էինք ասում, ոսկեզօծ աստղերով եւ սպիտակ վերնաշապիկով, սև գալստուկով, սենց ա եղել մեր պարադնի համազգեստ ու շատ սիրուն ա եղել, իրապես սենց մռայլ գույնի ա բերել, ինչպես նաև ասեմ, համազգեստն է սպայակազմը, որ պետք է հագնի, նույնպես թող ներող ըլնեն ինձ զինվորականներս, թուրքին բնորոշ սպայի համազգեստ ա, թե գույները, թե իրա ձևը։ Այ ասեմ, ինքը անգամ իրա պաշտոնում, իրա այդ այս իրա մասնագիտության մեջ չկայացած անձ էր, որպես դասատու ուսուցչուհի չկայացած էր։ Սա ոնց կարա ղեկավարի մի ամբողջ պաշտպանության նախարարություն, սա ոնց կարա։ Եվ ասել եմ, մի քանի օր առաջ իմ եթերի մեջ շեշտել եմ, իր այդ գլխի այդ չոլկան նման է իրանց քարտեզին, որը բաժանում են ժողովրդին, եւ ասել եմ, դա իրա ծննդավայրի Ադրբեջանի քարտեզն է, որը գոյություն չունի, ոչ թե մեր Հայաստանը գոյություն չունի, այ էդի գոյություն, իրա ծննդավայրը գոյություն չունի։ Բարեփոխված բանակ ա ասում, սա է իրա բարեփոխված բանակը, խեղճ կատակություն, անգամ զինանշանն են փոխել։ Շեշտեմ, որ անգամ զինանշանն են փոխել, եւ այսօր ինչ որ մեկը բացատրում էր, որ նախկինում զինանշանը սխալ ա եղել, հիմա ճիշտ ա։ Այդ 30 տարի բոլորս նայում ենք, այդ զինանշանը ճիշտ սխալ էր, այս թուրքերն եկան, որոշեցին, որ պետքա ճիշտը կատարվի, ճիշտը որն ա, իրենց արած կարիկատուրան, որ իրենք ցույց են տալի, անգամ երեկ հրապարակում էինք, ոտքով անցնում էինք, այդ ծիծաղել է, ծաղրածուի տեխնիկան էինք նայում, վարդագույն գույներով, եւ հանրապետության Ե տառը չկար գրված հանրապետության, այնքան սրանք մեր ազգի, մեր երկրի նկատմամբ այնքան ատելությամբ են լցված, որ անգամ այդ դրան ուշադրություն չեն դարձնում։ Պապիկյան, մեկ ա, կաս այն, ինչը կաս։ Այն ասում ա, շոր տուր շնորհքի գամ, էդ էլ քո վրա չի ազդի, ոչինչն էլ չի ազդի, ոնց եղել ես ուհի, կմնաս ուհի։ Ինչ ուզում ես արա, մեկ ա էդ ես քո եղած չեղածովդ, դու չես կարա փոխվես։ Անգամ դպրոցում աշխատելու ժամանակ աշակերտները գրիչի մեջ թուղթ էին դնում եւ թքում էին հետևիցդ։ Արաբկիրի շրջանում երբ աշխատել ա, եւ ինքը փորձել է այդ դասարանից հրաժարվի, հրաժարվել ա, քանի որ չի կարողացել այդ դասարանը ղեկավարի, եւ այդ դասարանը տվել են ուրիշ ուսուցչի, որը կարողացել է բավականին, կարողացել է դասարանը հավաքի, մի քիչ աշխուժ երեխեք են եղել այդ դասարանում։ Ի դեպ, շատ ցավով պետք է ասեմ, որ նաև մի քանի աշխուժ տղաներ զոհվեցին 44 օրյա պատերազմի ժամանակ, այդ դասարանի մասին եմ խոսում։ Մի հատ կոպիտ ասացվածք կբերեմ, հայկը ասում է, խոզի գլուխը ինչքան դնում ես խալու վրա, գլորվում գնում ա, գնում ա ցեխի մեջ, հիմա դու ես, Պապիկյան։ Ինչու չեք զոհվել, գնայիք զոհվեիք, գնայիք սենց նախարար, լինես պաշտպանության նախարար եւ ասես խի չեք, զով էլ չասեց, խի չեք մեռել, թե զով, կենդանի, ինչ եք կենդանի։ Ես երեկ էլ եմ, ինձ հարցազրույց են վերցրել, ասել եմ, այդ դեպքում ինչի է Ղարաբաղի կլանը կենդանի, որ այսօր մեկը խորհրդականը տա, մեկը օգնականը տա, մեկը աջ ձեռը տա, որ ընկած ոտերը տա լպստում գեներալ կոչումով, իրենք ինչ են կենդանի, իսկ вообще դուք ինչ եք կենդանի ձեր ՔՊ-ով։ Եթե ինքը մեր երեխեքի մասին է ասում, ես էլ ասել եմ, ամբողջ ձեր ՔՊ-ի երեխեքին ա վերաբերվում, այդ թուրքերը ինչ են կենդանի, վերից վար, ՔՊ-ի առաջի համարից մինչև վերջի համար, հա, մեկ էլ իրա կողքի ղուժբասը, որ անգամ խոսալ չգիտի, ասում է, ես չեմ կարող, Արփինե Դավոյան էր, ինչ էր, ասում է, ես չեմ կարող խոսել, որտեվ հուզված եմ, ոչ թե հուզված ես, այլ ընդամենը բառապաշար չունես խոսալու, դու մենակ կարաս ղուժ պահես։ Ինչ խնդիր ունեն իրենք այդ մարդկանց հետ, ովքեր ողջ են մնացել, այսինքն Եվրոպայի նպատակը պետք է լինի իր ժողովրդի, իր քաղաքացու ողջ լինելը նաև առաջին հերթին։ Իրենք բղավում կռիվ են տալիս դրա վրա։ Այ, նախ որ ողջ են մնացել, մեր այդ բոլոր ուժեղ տղաներն են, որ ողջ են մնացել, որ կռվել են, եւ ասում եմ, ատելություն, սենց ատելություն, ոնց որ այս ՔՊ-ն ա դրսևորում հայ ազգի նկատմամբ, սենց ղեկավար չենք ունեցել իրանց վատ կողմերով եւ լավ կողմերով, սենց չարաբաստիկ պաշտպանության նախարար չենք ունեցել, չարաբաստիկ։ Սրա պես խեղճ կատակ չենք ունեցել։ Լինես նախարար, ընկնես քարոզ արշավ անես, քարոզես, անգամ քո ծննդավայրին մոտ Տաշիրում չթողեցին դու խոսաս, այնքան ինքնասիրություն ունենայիր, էլ դուրս չգայիր։ Ընկած տեղ ընդեղ դռնե դուռ, դու մի հատ քո բանակը ղեկավար, դու չես կարող քո ստորաբաժանումները ղեկավարես, ուր մնաց սրանք, ժողովուրդ ջան, պետքա շատ արագ հեռանան այս երկրից, որպեսզի ժողովուրդը կարողանա շունչ քաշի ու վերապրի մնացած իրենց տարիները։ Մենք տեսնում ենք, հա, որ նաև իրենք փորձում են նորից այդ կեղտոտ բանը առաջ բերել, արցախցիների նկատմամբ գեներացնում են ատելություն, փորձում են, իհարկե չի ստացվելու, բայց նաև այս մասով, հա, ձեր տեսակետը, մեկ էլ վերջերս Նիկոլ Փաշինյանը նորից բղավում էր, որ Ղարաբաղի հարց չկա, վերջ այլևս, խնդրեմ։ Արցախը ով հանձնեց։ Արցախը հանձնեց միանձնյա վարչապետը, ինքը տենց որոշեց, գնաց ստորագրեց, նաև ոնց որ ասում է, արցախցիների հետ կապված էլ չեք տեսնում, հենց արցախցին հարց ա տալի, ոնց որ հարձակում գործեն այդ ժողովրդի վրա։ Գոնե ասեն, մարդիկ փախստական են, մարդիկ տուն տեղ թողել են, իրա պատճառով տնից զրկվել են, իրենց այդ շիրիմներից զրկվել են, իրենց ամեն մեկը ծնող ունի հուղարկավորված Արցախում, զոհված տղաներ, եղբայրներ, ամուսիններ ունեն, գոնե ասի նորմալ վարվեմ, բացատրեմ, ինքը սենց հարձակում են գործում, եւ դա, եւ նախարար կոչեցյալը իրենք։ Ի դեպ ասում է, չէ, որ եւ պատերազմն է բարդում զինվորականների վրա, եւ Արցախի հանձնումն է բարդում այլ մարդկանց վրա։ Նաեւ մի փոքր շեղեմ հարցից, 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ գեներալիտետը մեծ մաս դիմում էր, որ դիմի Ռուսաստանին, դիմի ՕԴԿԲ-ին, այս անձը այդ ժամանակվանից էր արդեն միանձնյա որոշում կատարում, որովհետև իր մտքին կար, որ Արցախը պետք է հանձնի։ Մեր զորքը կռվել է, մեր սպաները կռվել են, ճիշտ է, հանձնվել է, եղել են, որ հանձնել են դիրքեր եւ այլն, բայց առաջի 20 օրը բավականին ուժեղ եւ առաջ ընթաց ենք ունեցել։ Եւ ասում եմ, 18 տարեկան զինվորից, որոնք շատ մարտունակ են եղել եւ կռվել են, իրենք կռվել են։ Դու ես նման հրաման տվել, որպեսզի նահանջեն։ Քո կողմից նշանակված դավաճաններն են նահանջի հրամաններ տվել մեր զինվորականներին։ մեր գեներալները, նու ոչ բոլորը, հիմնական մասը եւ գնդապետները անընդհատ քեզ ասել են, երբ եկել ես նախարարություն, գտնվել ես բունկերում, որ դիմի Ռուսաստանին, կանգնեցրու պատերազմը, դիմի ՕԴԿԲ-ին, թող կարողանան օգնություն տան, դու չես դիմել, բայց չգիտես ինչի ժողովրդին ասում ես, ես դիմել եմ, ռուսները հրաժարվել են։ Եթե դիմել ես, հան այդ թուղթդ, որ կետերով ես դիմել ՕԴԿԲ-ին, հանի եւ հանրայցրու, թող ժողովուրդը տեսնի, որ կետերով ես դիմել։ Արցախը հանձնել ես դու միանձնյա, եւ այսօր ոչ մեկի վրա այդ մեղքը չբարդես։ Ամբողջ Արցախի հանձնման, ամբողջ 44 օրյա պատերազմի այդ, այսպես ասած, որ պարտվել է, պարտությունը քո եւ քո ՔՊ-ի վրա է, Նիկոլ Փաշինյան։